Մենք գիտենք, որ դուք շատ սրտացավորեն եք վերաբերվում ձեր հյուրերին։ Այդ իսկ պատճառով մենք ձեզ կառաջարկենք հանրային տեսականի։ Սա 18 ամսական գաուդայա, որը բեկորային պանիր է, սա շվեցարական մոնվյուլին է, որը բնական կարմիրով է պատված, որովհետև հնեցվել է գինու մեջ։ Ունենք գրյուերը, շվեցարական համար մեկ ճանաչված պանիրն է, ռեզերվ տեսակն է, որը նույնպես հնեցված է 12 ամիս։ Հոլանդական այծի պանիր, որը որ համարվում է երևի թե աշխարհի ամենաօգտակար, առողջության օգտակար պանիրը, դա այծի պանիրն է։ Շվեցարական ալպյական պանիր, պատված խոտաբույսերով, մասնավորապես օրիգանոյով, շատ համեղ է, շատ հետաքրքիր համ ունի հենց այդ օրիգանոյի շնորհիվ։ Կդնենք անպայման իտալական գարգանզոլան, որը որ օրիգինալ տեսակ է և չի կարա պանրային տախտակ լինի առանց կապույտ բորբոսով պանիրի։ Իհարկե առանց բրի կյանք չկա, դա սպիտակ բորբոսով ֆրանսիական պանիրն է, որը կտեղավորենք այստեղ։ Հիմա կսկսենք ձևավորել պանրային տախտակը։ Համադրվում է պանիրների հետ թզի ջեմը կամ մուրաբան, խնդրեմ։ Ունենք մեղր, չատնի ունենք մանգոյով, ունենք պոպոկ, ունենք չրեր, անպայման բորբոսով պանիրի համար լավագույն համադրվող տեսակը դա մրգերից տանձն է, այդ տեղավորենք այստեղ։ Իհարկե հաշվի ենք առնում ազգային մենտալիտետը, դա հայության սերնա դեպի երշիկեղեն և մսեղեն, խնդրեմ տեղավորում ենք երշիկ, տեղավորում ենք սալյամիներ, չորիզո վաֆլիներ և իհարկե հարկավոր են դանակներ կարծր տեսակի պանիրների համար, բարձր յուղայնություն ունեցող գարգանզոլայի պես պանիրների համար, ունիվերսալ դանակներ, հատուկ բրի դանակ։ Ահա և ստացանք պանրային տախտակ, որով դուք կարող եք զարմացնել ձեր հյուրերին շատ համեղ պանրային տախտակով։